Ég veist bæs ուշադրություն հրատապ եւ շատ կարեւոր տեղեկատվություն եք ներկայացնում անպայմանը որ դիտեք միջև վերջ Հայաստանի Հանրապետությունում կատարվում են զարմանալի բաներ Նախ սկսենք ադրբեջանցի գերիներից որոնք այժմ պահվում են ազգային անվտանգության պատվալներում եւ պարբերաբար հարցաքննություններ են ենթարկում հիմա փորձում ենք բացահայտել հետեւյալը թե ինչքանով են այդ ադրբեջանցները կապված Սյունեցու սպանության հետ Հիշեցնենք, որ սպանվել էր Սյունիքի հանքերից մեկի պահակը, որը եղել այդ ժամանակ միայնակ նրա դին է հայտնաբերվել և նրա հեռախոսը հայտնաբերվել է ադրբեջանցու մոտ, որը տվյալ հեռախոսով միջև գերի ընկնելը ուղիղ եթերում սպառնացել էր ամբողջ այս ժողովրդին ու գերի էր ընկել Սյունեցների ձեռքը։ Հիմա ուշադրություն, սիրելի հայրենակիցներ, Հայաստանի Հանրապետությունում կան մարդիկ, ովքեր որ պաշտպանեցին տվյալ ադրբեջանցուն ասելով, որ սյունեցները սխալ են արել, որ սրան բռնել են ու մի քանի հարված են հասցրել մրդին։ Այդ մի քանի հարվածից այդ ադրբեջանցին ոչ ուշագնացեր եղել, ոչ էլ ուներ ֆիզիկական դժվարություններ, այսինքն չեն սպանել։ Եվ այդ ադրբեջանցին ողջ առողջ հանձնվել է Հայաստանի իրավապահ մարմիններին։ Ադրբեջանցի բռնելը, այն էլ զինվորական, որը կարող է իր մոտ ունենալ նռնակ, զենք, դանակ, բավականին դժվար է, երբ երիտասարդները սյունեցի իրենց ձեռքի տակ չեն ունեցել ոչ մի բան, բայց կարողացել են այդ ադրբեջանցուն բռնել, հանձնեն հայ իրավապահներին, այսինքն իրավապահներից իրենք ավելի շատ գործ են արել, բռնել են, տվել են իրանց։ Այդ բռնելու ընթացքում արդեն իրավունքները պարտկանում էր իրանց, իհարկե չէր խրախուսվում նրան սպանելը, դա բացարձակ չէր կարող Հայաստանի շահերից գնալ և մարդասպանությունն էլ Հայաստանի համար չէ, անզեն թշնամուն չի կարելի սպանել, կարելի գերի վերցնել, փոխանակել հայ գերիների հետ, այստեղ դու ունես բացարձակ օգուտ քաղելու հնարավորություն, դու կարող ես ադրբեջանցուն փոխարինել հայ գերիներին վերադարձնել Հայաստանի Հանրապետություն, սա էստեղ, Դրոշը այրող երիտասարդին քննադատեցին, հանեցին ազգի դավաճան, իհարկե մի մասն էլ ազգի հերոս, ոչ հերոսը, ոչ էլ դավաճանը։ Հերոսը այն տղինն է, որը կանգնած է սահմանին ու ինքը պայքարում է Հայաստանի Հանրապետության սահմաններից ներս ապօրինաբար թուրքի դրոշ դնելու դեմ, այսինքն դրոշների դեմ է պայքարում։ Իսկ Երևանում այն էլ հայ աղջկա ձեռքից խլել Ադրբեջանի դրոշը, վառել, տանել և որից հետո էլ այդ դրոշը բերեցին, կրկին տվեցին այդ աղջկան, արդեն ոչ թե նույն վառված, այլ թազա դրոշ բերին տվեցին այդ աղջկա ձեռքը, շարունակվեց միջոցառումը, ուղղակի էստեղ Հայաստանը դուրս եկավ որպես վատ պետություն, վատ կազմակերպված միջոցառում, որի վրա մարդիկ տարիներով աշխատել էին, միլիոնավոր դոլարներ էր ծախսվել և տվյալ մարդով, որ այժել էր դրոշը ևս մասնակցել էր այդ միջոցառման կազմակերպչական գործընթացներում, համենայն դեպս դրա մասին տեղեկատվությունները մամուլում տարածվում են։ Սրանով պետությանը որևէ օգուտ չի տվել, բացի նրանից, որ ադրբեջանցների մասնակցությունը կասեցվեց։ Մենք զարմանում ենք ուղղակի այն մարդկանց վրա, ովքեր որ պաշտպանում են ադրբեջանցի գերի, պաշտպանում են ադրբեջանցի դրոշը, որ ադրբեջանց դրոշը ինչ եք այժել, դուք մեր պետությունը փչացնում եք, դրոշը չպետք էր այդպես լիներ, որպես մեր պատվի համար, որ մենք, եթե ասել ենք ամեն ինչ ընդհանալու է լավ, պետք է ընդհանար լավ, սա պետության խոսքը, պետությունը ասել է, որ ադրբեջանցին եկավ անվտանգ եկել է, անվտանգ հեռանալու է, պետք է այդպես է լիներ, որպես հայ պետության Հայաստանի ժողովրդի խոսք, չէ որ իշխանությունը ներկայացնում է ժողովրդի, ժողովուրդը ասել է թող գան, անվտանգ պետքա հեռանան, անվտանգ գալու են մասնակցային հեռանային։ Սահմանին ինչ տեղի կունենա, արդեն պետություն, մետություն, Եվրոպա չկա, դու եթե ստացար թշնամուտ կողմից կրակոց, պետքա մինչև վերջին խազը կրակես, երբ որ արդեն թշնամի ծնկա չոք, չի գա քո դուրը ասի, կներես, արի խաղաղության մեջ ապրենք։ Եվ այսպես ուշադրություն հրատապ տեղեկատվություն ենք ներկայացնում, անպայման դիտեք մինչև վերջ շատ կարևոր է, Բաքվի լրատվականները հաղորդում են հետևյալի մասին, որ Հայաստանի Հանրապետությունում գերի ընկած ադրբեջանցների ծնողները
Հայաստանին են դիմում խնդրանքով, որպիսի իրենց որդիներին չվնասեն, շատ լավ իմանալով հետևյալը, որ Հայաստանը գտնվում է պատերազմի պարտության այդ ագրեսիվ մթնոլորտի մեջ, և ցանկացած ադրբեջանցի, որը կհայտնվի հայերի ձեռքում, շատ մեծ հավանականությամբ ողջ չի կարող մնալ, բայց ի տարբերություն այս մտավախությունների, ադրբեջանցները ողջ և առողջ են, գտնվում են ազգային անվտանգության պադվալներում։ Տվյալ ադրբեջանցները մեզ պետք են, որպեսզի նրանց փոխանակենք հայ գերիներով, չնայած նրան, որ նրանք կասկածվում են խաղաղ բնակչին սպանելու մեջ, և սա կարող է ավելի բարդացնել նրանց վիճակը, նրանք կարող են ոչ թե փոխանակվել, այլ ուղղակի դատվել։ Սա պետք է նաև շատ խորիմաստ քննարկվի, որպեսզի հասկանանք, թե մեզ ինչ է պետք դատել ադրբեջանցուն, որը սպանել է հայ խաղաղ բնակչի, թե այնուամենայնիվ այդ դատից մեզ ոչ մի բան չի հասնելու, սրանց տանք, և ետ վերադարձնենք Հայաստան գերի ընկած հայ տղաներին։ Տվյալ երկու ադրբեջանցները պնդել են, որ իրենք նվաստացումներից են փախել, և իրենք իրենց դիրքը լքել են այդ պատճառով, բայց եթե դա լիներ իրական պատճառ, ապա չէր լինի սպանություն, և նրանք միանգամից կհանձնվեին հայ սահմանապահներին, Հայաստանի տարածքում չէին թափարի, իհարկե առաջինին միանգամից բռնել են, երկրորդի մասին տեղեկատվությունն էլ տվել է առաջինը։ Եթե նրանց նպատակը լիներ ուղղակի փախնելը սեփական երկրից բանակից, ապա նրանք միանգամից կանձնվեին հայ իրավապահներին, ավելորդ բարդություններ իրենց համար ամենայն դեպս չէին ստեղծի։ Ադրբեջանական իշխանությունները պահանջում են Հայաստանից ետ վերադարձնել երկու ադրբեջանցներին, Հայաստանի իշխանություններն էլ պնդում են, որ նրանք կասկածվում են խաղաղ բնակչի սպանության մեջ, և պետք է ընդհանուր քննություն, իսկ եթե այնուամենայնիվ նրանք վերադարձվեն Ադրբեջան, դա կարող է միայն տեղի ունենալ գերիների փոխանակման դեպքում։ Ադրբեջանի իշխանությունները միշտ պնդում է, որ իրենք գնում են խաղաղության, իսկ Հայաստանը հրաժարվում է ստորագրել խաղաղության պայմանագիրը, և Ադրբեջանի իշխանությունը մոռանում է, որ Ադրբեջանում գտնվում են 30-ից ավելի հայ գերիներ, որոնք պետք է վերադարձվեն Հայաստանի Հանրապետությանը, այնուհետև նոր կարող է խոսք գնալ խաղաղության պայմանագրի մասին, իսկ Լաչինի միջանցքի փակված լինելու փաստը հստակեցնում է Ադրբեջանի դիրքորոշումը խաղաղության մասին, Ադրբեջանի սպասելիքները և իրական։